400 հոպար ջան։ Խոսքի։ Քշել չգիտեմ, ուզում եմ մարշրուտի շոֆեր դառնամ, էլի։ Ճշտո վաբշե քշել չգիտես։ Չէ, դե չեմ սովորել, վաբշե չգիտեմ, էլի։ Ուզում սովորեմ։ Արա, բաբար վաբշե քշել չգիտես, ախպեր։ Հենա դու արդեն պատրաստի մարշրուտն ու շոֆերըս, ինգե։ Հանգիստ հիմա մեքենան խոդը էս տալի ու կամաց պոկվում ենք տեղից։ Ձյաձ ջան, հարշկա Ձյաձ ջան, պրոստը մի հատ մինչև սկսելը տրամադրվեմ, էլի ցավը տանեմ։ Մի հատ տրամադրվեմ, ախպերը, էսի հոտը, էսի տրամադրվեմ, էլի ցավը տանեմ, էսի ախպեր ջան, էսի որ փորձանքից հեռուն ենք, էլի ցավը տանեմ, էսը որ փորձանքից շատ հեռուն ենք, էլի ցավը տանեմ, էս ձիսկ, էսի պետքական բան, էլ էսի ռադարների դեմ, գիտես ոնց արշտում, ցավը տանեմ, իկոն է, իկոնն է դի պետք է, էլի ցավը տանեմ, սյոտոքի ուսանողական մեկներս մոմենդ են է։ Լենգեր ջան, ես ինչ ուսանում։ Դե Ձյաձ ջան, ես ճիշտ ասած տաքսի շոֆերի համար եմ էլի պարապում, ես սաղ ատրիբուտիկան ոնց որ թաշալ խուշտը էլի ցավը տանեմ։ Դնով քշի քշի ախպեր։ Շեմ որյան քշեմ Ձյաձ ջան։ Մալնացա, մալնացա քշի։ Սյո ցավը տանեմ։ Ես գիտես, չէ կարողա գիտես կամ էլ վաբշե ես միշտ տաքսի շոֆերի համար եմ պարապել։ Ես Ռուսաստանն ես գործերի համար եմ պարապել Ձյաձ ջան։ Ալո։ Այս իրիկունը կգամ քո հետևից։ Ընկեր ջան, ղեկին չի կարելի հեռախոսով խոսալ։ Բայց ընկերոս հետ եմ խոսում։ Հետի կապ չունի, հեռախոսը ուշտել է։ Կենտրոնացի քշելու վրա։ Իե։ Ահա կյանքս։ Այդ դեմս։ Ահա քշումս։ Բավոս։ Այմակ ծմենք պերվի, հագիստ, առանց լարվելու, կոնուսը սխմած, ապրես, գազը տանիս ես կոնուսը կամած կարակի նման, հանում ես ոտետ վրից ու ապրես! Լսի, կյան, իմ ընկեր ու գայուշին հիշում ես, ամուսինը նենց սիրուն շուբա առը, 3000 դոլար, դու իմ կուրկ են տեսել ես։ Դու Եստե աչից հարվածում ես, պտի զիչես, աչից հարվածում ես, պտի զիչես։ Հան մատերս, եղունքներս նայ, ոնց որ տաղու եղունք լինի, մանիկյուր եպը վերջանքամ կպել։ Ամենակարվորը ուշադրություն։ Ամենակարվորը Հատը իրիկուն ես կարնեմ հետիքը բերեմ, պրոբլեմ չկա։ Հեկին չի կարելի հեռախոսով խոսել։ Ավես տատիս հետ եմ խոսում, եկ արևոր բանք։ Կավ չունի, դուրստ է հեռախոսը։ Ուշադիր կշի։ Հա կյանքս, հա բալոս։ Դնում ես դեմ ու հանգիստ տեղից փոխում ես։ Հանգիստ, շարունց լարվելու, գնա։ Ստոն հանգիստան տեղիս պոկում, արա ըսկի օծը ջուր խմելուց հարավ չիը ալու, յա, բարյոր աղպելը, լավաս ծաղգտանը։ Հոպանջան, սակում մեկենանը, ընդունելի է, ասենք մենք, խալխենք, եկելենք, ուսկի, տվել ես տեղը ամեն ձևի, իմա դու ասենք, ասա, պետքա կշենք, Պեջի քշենք, աղբա ջան, խի պեջի քշենք։ Եթե պեջի քշենք, նստեն ընկեր ջան։ Հա, էլը։ Դու ցավը տանեմ, ոնց ասես, այտենց հիմա անում ենք։ Մերսի աղբերս։ Ցավը տանեմ, ուրեմն։ Հա ջան, հա ջան։ Միջև քշելը, միջև քշելը։ Միջև քշելը, ավտոն ունի ինչ սրտի բանալի ապե։ Որը մեռնում կյանքի։ Պտի էս իրան նետն է, էլի աղերն աղբուր։ Դու սենց մտնի էլի սիրտը մտ, դավայ աղբեր։ Սիրուն, ակուրատնի։ Քոթում տվությամ ծավը տան։ Մերնեմ կյանքը։ Քո գլխավորությամ։ Դա բայց է, խոտ տվինք ապեր։ Սյո աղպեր, այս կյանքը մեզ էլ ինչ ապեք։ Բերյոտ, գնացիք։ Բայց
մենք մի հատ բան անենք, էլի մեր սրտի երաշխությունը մեր հետ ոնց որ ասենք համակցենք, էլի կարում ենք, չէ՞ ցավտալ։ Вообще проблем չունես։ Քո գլխավորությամբ вообще проблем չունես, մերը։ Давай, ախպեր ջան, давай տղեկ։ Ֆարտունա կարտոնը։ Մի խառնելու։ Ոստիկանությունը կանգնացրել է։ Ոստիկանն էլ մեր նման հասարակ մարդ է, հասկացա՞ր։ Հիմա նայ ոչ են հետը շփվում, որպեսզի իմանաս ինչ ես արել, ինչ ես արել։ Դե նայ սովորի ոնց են անում։ Ավակնի ծերդ Գևորգյան, խնդրում ձեր փաստա թղթերը։ Բավոյես էլ ցիտիկ դառնամ, չնայեմ քիչ իշխանես, իշխանես, իշխանես։ Ահա, կանգնեցինք, վերջացրեցինք։ Հիմա ռուշնու է քաշ։ Ռուշնու եք չէր։ Հիմա սովորում ենք թոխոտա, թոխո։ Հիմա սովորում ենք դնել պերվի ու սովորում ենք պապուկ պոքոտ։ Ստեյա, հա։ Հա, ապրոս։ Հիմա սովորում ենք պապուկ պոքոտ։ Բոգվեցը, բոգվի, բոգվի։ Ահա, հիմա սովորում ենք ավելի գաստան։ Գաստան։ Հա, սովորում ենք։ Սովորում ենք ավելի գաստան։ Լավ։ Հա։ Հիմա սովորում ենք ավելի գաստան։ Տա։ Հիմա սովորում ենք տորմուս տալ։ Չկա, չի տալի տորմուս։ Սովորում ենք տորմուս տալ։ Չկա տորմուս, չկա։ Հիմա սովորում ենք, հիմա սովորում ենք հայ մերը։ Հայ մեր, հայ մեր։ Ո՞ներ գրածած։ Որ եկու գալիս է։ Ահա։ Հիմա դեր պարկինգ։ Երոպե սպասես ա գալիս։ Քշի դավայ, արա քշի թողա։ Քրա քշի ասում եմ։ Բարև ձեզ, բարև։ Ես ուզում եմ սովորել ավտոմեքենա քշել։ Գիտեմ, որ սա ռեկնա եւ վեր։ Ինչպես են քոդիկցում մեքենան, հետից ռռռն է դեմ ուզում սովորել։ Գիտեմ, որ ապա պետք է այս ամրագոտին քցենք, ամրագոտին քցում եք սեն։ Հիմա ամենակարևորը, ես ուզում եմ վազանս կատարել սովորել։ Ոնց են վազանս կատարում, արքելակելը որնա, ասենք, հետո որ քշում ես մեկ էլ պետք է աջ գնալ, թարթիչ միացնում ես, այս որ անում ես, որ կոմա գնում մեքենան, այս որ անում ես, որ կոմա գնում մեքենան, հետո դալնի բլիժնի կարիքա մեկ-մեկ տինում, ասենք, այդ ոնց են անում, կամ ասենք լույսերը երբ միացնեն անջատ տեմպերատիվա տումանիկներն են շատ կարևոր։ Լյուք ճոնի՞ էս մեքենան։ Իսկ էս ի՞նչ է, այս ոչ ապ, ասենք էս ի՞նչ ասես լինում։ Էս ի՞նչ ասես լինում։ Այս ես եմ, էս ես եմ, հա։ Չէ, էս էս բան։ Իսկ ո՞ք ասենք մեկ-մեկ տեստում եմ, ասենք քշում ասես ուկց այդ ասենք երաշտությունը ո՞ց են բարձրացնում։ Ռադիո CD MP3 plus կորստը փոխելու սպանիժենի պագուշենի էս աս կորստը։ Չէ, էս ռուսկայնա, էս ռուսկայնա Միրոպ է, ծավը տարել, մատ հանգստացի, մեր վերետ թուլացրում, հրնեմ կյանքին, ու հելիստեց սի։